Գլուխ 23-րդ. Նոր ռազմավարություն. Հարցակում արևմուտքի վրա. Շեյխ Օմար Աբդել Ռահմանը եւ Օսամա Բեն Լադենը. Եգիպտոսում ահաբեկչական գործունեություններ ծավալվեցին 70-ական թվականների սկզբներին. Գործունեությունը ուներ նպատակ եւ մեթոդներ. Այդ ժամանակաշրջանում մենք շրջադարձ նկատեցինք ահաբեկչության նպատակների մեջ. Անցյալում ահաբեկչության թիրախ էին անհատները, դիվանագիտական անձիք, բարձրաստիճան զինվորականներ և քաղաքական գործիչներ։ Այսօր ահաբեկչությունն այլևս չի սպառնում անհատներին, փոխարենը այն կենտրոնացած է ընդհանուր հասարակության վրա։ Անկանոն հարցակումները հարցունավետ են, քանի որ դրանք ահաբեկում են մեծամասնությանը և լայնորեն սարսափ տարածում։ Այդպես գործելով ահաբեկիչները ավելի արագ են արդյունքների հասնում։ Նրանց իշխանություն են տալիս բանակցությունների ժամանակ և բավարարում են պահանջները։ Ահաբեկչությունը դարձել է քաղաքական բանավեճի և երկխոսության մեթոդ։ Շեյխ Օմար Աբդել Ռահմանը Ամերիկայում։ Շեյխ Օմար Աբդել Ռահմանը շահեց իր դեմ հարուցված դատը և ազատ արձակվեց։ Նա գնաց Սուդան, որտեղ ընդունվեց ջիհադի մեկ այլ առաջնորդ դոկտոր Հասան Ալ-Թուրաբիի կողմից։ Շեյխ Աբդել Ռահմանը Սուդանում աջակցություն ցույց տվեց նրա շարժմանը և սկսեց քայլեր ձեռնարկել իսլամի փառքը վերադարձնելու համար։ Այս անգամ նրա նպատակն ինչ-որ երկրի դեմ պատերազմելը չէր, այլ համաշխարային ջիհադ առաջնորդելը։ Հիշեք, որ Սահիդ Ղուտբը և մյուս հեղինակները շեշտադրում էին ջիհադը աշխարհով մեկ տանելու և իսլամական պետություն հիմնելու կարևորությունը։ Շեյխ Աբդել Ռահմանի նշանակետն այժմ, ինչպես մուսուլմաններն են անվանում, անհավատության և չարիքի արմատ, ամերիկան և եվրոպան էին։ Իր նպատակն իրականացնելու համար Շեյխ Աբդել Ռահմանը օգտվեց այն ազատությունից և ժողովրդավարությունից, որ գոյություն ունի միայն արևմուտքում։ Նա եկավ Ամերիկա։ Ժամանելով Նյու Ջերսի, Շեյխ Աբդել Ռահմանը ջերմ ընդունելության արժանացավ Միացյալ Նահանգների մուսուլման առաջնորդների կողմից։ Նա բնակություն հաստատեց Նյու Ջերսիում և անմիջապես հավաքույտներ կազմակերպեց Ջերսիի Ալ Սալամ մսկիթում։ Միացյալ Նահանգների մուսուլմանները ամենուրեք հրավիրում էին նրան։ Նա սեմինարներ ու ուսուցողական դասընթացներ անցկացրեց շատ խոշոր քաղաքներում։ Ձեր կարծիքով ինչ էր նա սովորեցնում։ Իսլամի սերը, խաղաղությունը և ներումը, իհարկե ոչ։ Նա ամերիկյան մուսուլմաններին սովորեցնում էր ջիհադի իսկական նշանակությունը և կոչ էր անում միաբան գործել հանուն իսլամի կոչի, որպեսզի իսլամը ևս մեկ անգամ տիրեր աշխարին։ 1993 թվական, հարձակում համաշխարային առևտրի կենտրոնի վրա։ Շեյխ Աբդել Ռահմանի Միացյալ Նահանգներում լինելու միակ նպատակը հենց Միացյալ Նահանգների տարածքում ջիհադն առաջնորդելն էր։ Նա ցանկանում էր հիմնել իսլամական ջիհադի շարժում անհավատների երկրներում և պատրաստվել համաշխարային հեղափոխությանը։ Ճնշում գործադրել Միացյալ Նահանգների կառավարության վրա, սպառնալով Ամերիկայի անվտանգությանը։ Ստիպել, որ Միացյալ Նահանգները փոխի քաղաքականությունը իսլամական աշխարհում, դադարեցնի աջակցությունը Իսրայելին և լուծի պաղեստինյան հարցը։ Ամերիկան աջակցում է Իսրայելին և մերձավոր արևելքի որոշ կառավարությունների, որոնց արմատականները աշխարհիկ են համարում։ Շեյխ Աբդել Ռահմանը հավատում է, որ այս կառավարությունները պետք է տապալվեն իսլամի սերով։ Ամերիկայի աջակցությունը այդ երկրներին մեծ արգելք է իսլամական ջիհադի շարժման համար։ Շեյխ Աբդել Ռահմանը արեց առաջին քայլը։ Նա ցնցեց Միացյալ Նահանգները, հարձակվելով Նյու Յորք Սիթիում գտնվող համաշխարային առևտրի կենտրոնի վրա։ 1993 թվականին աշխարհին հայտնի դարձավ, որ համաշխարային առևտրի կենտրոնի ուժեղ պայթյունի հեղինակն իսլամական ջիհադի շարժումն է։ Այդ ժամանակ մահացավ 6 մարդ։ Շեյխ Աբդել Ռահմանը ցմահ բանտարկվեց այդ հարձակումը առաջնորդելու համար։ Այո, նա դեռ կենդանի է, և Միացյալ Նահանգների կառավարությունը կերակրում է նրան և հոգում է նրա կարիքները, մինչդեռ բանտից նա շարունակում է ոգեշնչել ջիհադի շարժմանը։ Խոչընդոտներ համաշխարային հեղափոխության համար։ Իսլամական ջիհադի շարժումը հավատում է, որ համաշխարային իսլամական հեղափոխությանը խոչընդոտում են 3 հիմնական գաղափարախոսություններ։ Առաջին՝ հուդաիզմը Իսրայելում։ Երկրորդ՝ քրիստոնեությունը Միացյալ Նահանգներում և Արևմուտքում։ Երրորդ՝ կոմունիզմը նախկին Խորհրդային Միությունում և այսօր Չինաստանում։ Նրանք հավատում են նաև, որ այս գաղափարախոսությունները պետք է վերանան մինչև իսլամական հեղափոխությունը։ Ամերիկան որպես հատուկ թիրախ։
ամերիկան արմատական մուսուլմանների հատուկ թիրախն է դարձել, որովհետև խորհրդանշում է ինչպես Ղուրանն է անվանում գրքի մարդկանց, հրյաներին և քրիստոնյաներին, աջակցում է Իսրայելին։ Ըստ մուսուլմանների, ամերիկան ամեն չարիքի աղբյուրն է։ Պորնոգրաֆիայի, հարբեցողության, համասեռամոլության, չար երաժշտության, չար նորաձևության և չար մշակույթի։ Ամերիկան աջակցում է քրիստոնեությանը ամբողջ աշխարհում։ Միացյալ Նահանգներից ավելի շատ քրիստոնյա միսիոներներ են դուրս գալիս, քան աշխարհի մյուս երկրներից։ Ամերիկայի կառավարությունը մարդկանցն է, մարդկային է և մարդկանց համար է։ Ըստ մուսուլմանների այդպիսի կառավարությունը հեթանոսական է, պետության գլուխը պետք է լինի միայն Ալլահը։ Ամերիկան և Արևմուտքը դիտարկվում են որպես Ալլահի և Իսլամի իրական թշնամիներ։ Արևմուտքն արաբական կառավարություններին օգնում է սպանել արմատական մուսուլմաններին և ոչնչացնել նրանց կազմակերպությունները, իսկ Իսրայելին օգնում է պայքարել արաբների դեմ և սպանել նրանց։ Օսամա բեն Լադեն։ Իսլամական շարժումը նոր առաջնորդ ունի։ Նա միլիոնատեր է Սաուդյան Արաբիայից, ում կյանքի պատմությունը նման է Շեյխ Աբդել Ռահմանի պատմությանը։ Նա հեռացել է իր երկրից կառավարության կողմից հալածվելու պատճառով և ինչպես Աբդել Ռահմանը կարճ ժամանակով գործունեություն է ծավալել Սուդանում։ 1996 թվականին Աֆղանստանում միանալով դոկտոր Այման Ալ-Զաուահիրիին և եգիպտական Ալ-Ջիհադի նախկին անդամներին հիմնել է Ալ-Ղաիդա կազմակերպությունը։ Սա միջազգային կազմակերպություն է, որը ներառում է ոչ արաբ անդամների այնպիսի երկրներից, ինչպիսիք են Չեչնյան, Քաշմիրը, Ուզբեկստանը, Պակիստանը, Քենիան և շատ այլ երկրներ։ Այդ մարդիկ տարբեր ազգություններից են, բայց նրանց նպատակը նույնն է՝ պատերազմ հայտարարել Արևմուտքի, Միացյալ Նահանգների և Իսրայելի դեմ։ Իսրայելը մեղադրվում է հուդդայականություն, իսկ Միացյալ Նահանգները քրիստոնեություն դավանելու համար։ Ալ-Ղաիդա կազմակերպությունը։ Ալ-Ջիհադի փորձառությունը հիմք էր Օսամա բեն Լադենի համար։ Ալ-Ղաիդան Ալ-Ջիհադի վերախմբավորված և կատարելագործված տեսակն է։ Ալ-Ջիհադի նկատմամբ նա ունի հետևյալ առավելությունները։ Մտածելակերպը՝ հարցակում արևմտյան թիրախների վրա։ Նախորդ իսլամական շարժումները հավատում էին, որ նախքան աշխարհը գրավելը պետք է հեղափոխություն կատարեին իրենց երկրում և հիմնեին միայն իսլամական օրենքի վրա հաստատված պետություն։ Քանի որ 80-ական թվականներին դոկտոր Զաուահիրին և Շեյխ Աբդել Ռահմանը չկարողացան վերահսկողություն հաստատել Եգիպտոսում, մտածեցին, որ ավելի լավ է անցնեն համաշխարհային ջիհադին և որոշեցին հարձակվել գլխի, այլ ոչ թե ձեռքերի վրա։ Ըստ նրանց գործող քաղաքականության մեջ գլուխն Ամերիկան էր։ Ամերիկան և Եվրոպան Եգիպտոսին աջակցում էին իսլամական աղանդների ոչնչացման գործում։ Ամերիկան աջակցում էր Իրաքին, որպեսզի պայքարի Իրանի հեղափոխության մասնակից արմատական մուսուլմանների դեմ։ Ամերիկան նմանապես աջակցում է Իսրայելին, Պաղեստինի դեմ պայքարում։ Ալ-Ղաիդան որոշեց, որ Ամերիկան գլուխն է, իսկ աշխարհիկ արաբական երկրները ձեռքերը։ Հիշեք, որ ռազմատենչ արմատական մուսուլմանները գրեթե բոլոր մուսուլմանական պետություններին համարում են չափազանց աշխարհիկ։ Նրանք մտածում են, եթե կտրենք գլուխը, ձեռքերը չեն գործի։ Այլ խոսքով, եթե վերացնենք մեծ եղբորը, փոքր եղբայրների հետ մենք կվարվենք այնպես, ինչպես ցանկանանք։ Ինչպես որոշեցին առաջնորդները, Արևմուտքը կլինի Ալ-Ղաիդայի գլխավոր թիրախը։ Բեն Լադենը համաձայնեց, որ ջիհադը պետք է ընթանա թշնամու տարածքում, ինչը համապատասխանում էր Շեյխ Աբդել Ռահմանի նոր գաղափարախոսությանը։ Պատրաստվածությունը, միջազգային անդամակցություն։ Արմատականների թիրախը այլևս ոստիկանությունը, բանակը կամ կառավարությունը չէր։ Այսօր նրանց թիրախը քաղաքակրթությունն է, տնտեսությունը և աշխարհի իշխանության անվտանգությունը։ Խոսքը վերաբերում է Միացյալ Նահանգներին և Եվրոպային։ Իսլամական շարժման նոր փիլիսոփայությունը խաղաղ բնակչության նահաբեկելն ու տնտեսությունները կործանելն է, ինչը համապատասխանում է Ղուրանին։ Քանի որ փոխվել է թիրախը, պատրաստվածությունը նույնպես այլ կերպ է ընթանում։ Ալ-Ղաիդան այսօր ձգտում է համաշխարհային անդամակցության, ինչը լայն և բազմապիսի գործունեության հնարավորություն է տալիս։ Օսամա բեն Լադենը բազմամիլիոն կարողության տեր է։ Նա ամբողջ հարստությունը ներդրեց իր շարժման մեջ։ Ալ-Ղաիդային օգնեց Թալիբան վարչակարգը, որը մեծ քանակությամբ ռուսական և ամերիկյան զենքեր արգրավել Աֆղանստանի պատերազմից հետո,
որտեղ Միացյալ Նահանգների կառավարությունը աջակցում էր աֆղաններին պայքարելու կոմունիզմի դեմ։ Միգուցե Ալ-Ղաիդայի ամենակարևոր պատրաստվածությունը այն է, որ նրա անդամների մեծամասնությունը պատերազմի փորձառու զինվորներ են՝ եգիպտական ջիհադի շարժման, Աֆղանստանի, Քաշմիրի պատերազմի, Իսրայելի դեմ պատերազմի և շատ այլ մարտական ընդհարումների մասնակիցներ են։ Այս մարդիկ վարժված ահաբեկիչներ են, ովքեր անարգված են սեփական պետությունների կողմից։ Իրականացումը, սկսելով ավելի փոքր թիրախներից։ Սովորելով Շեյխ Աբդել Ռահմանի սխալներից, նրանք իրականացրին իրենց ծրագիրը։ Նա ձախողվեց առաջին իսկ ահաբեկչական հարձակման ժամանակ, երբ 1993 թվականին ռումբ պայթեցրեց համաշխարային առևտրի կենտրոնում։ Ալ-Ղաիդան սովորեց անցյալի սխալներից և ավելի լավ ծրագիր մշակեց, ընտրելով ավելի փոքր թիրախներ։ 1998 թվականի օգոստոսի 7-ին նրանք ռումբ նետեցին Միացյալ Նահանգների դեսպանատների վրա Քենիայում և Տանզանիայում, խլելով ավելի քան 200 մարդու կյանք։ Միացյալ Նահանգների արձագանքը թույլ էր։ 1998 թվականի օգոստոսի 20-ին նախագահ Բիլ Քլինթոնի կարգադրությամբ երկու թևավոր հրթիռ արձակվեց Սուդանի այն տարածքի վրա, որտեղ ենթադրաբար ահաբեկիչներն էին գտնվում։ Ալ-Ղաիդան ծիծաղեց Քլինթոնի վարչակարգի վրա, քանի որ միլիոնավոր դոլարներ արժեցող հրթիռները օգտագործվեցին 10 դոլարանոց վրաններ պայթեցնելու համար։ Ավելի ուշ 2000 թվականի հոկտեմբերի 12-ին Ալ-Ղաիդան փորձեց խորտակել ամերիկյան նավատորմի ամենամեծ ռազմանավը USS Cole, երբ այն կայանել էր Եմենի Ադենի նավահանգստում։ Պայթյունի հետևանքով 17 նավաստի զոհվեց, շատերը վիրավորվեցին, իսկ ամերիկյան ռազմանավը տուն վերադարձավ մեծ ճեղքվածքով։ Այս անգամ Միացյալ Նահանգների կառավարությունը չարձագանքեց, ասես ոչինչ չէր պատահել։ Ալ-Ղաիդայի կողմից սա ընկալվեց որպես հանդուրժողականություն։ Բեն Լադենի համար կանաչ լույս բացվեց ավելի մեծ հրեշագործության համար։ 1993 թվականի պայթյունից հետո առաջին անգամ նա ահաբեկչություն կազմակերպեց Միացյալ Նահանգների տարածքում։ 2001 թվականի սեպտեմբերի 11-ին նրա ծրագիրն իրականացավ։ Ահաբեկիչները գողացան 4 ինքնաթիռ։ Արդյունքում կործանվեց համաշխարային առևտրի կենտրոնը և վնասվեց Պենտագոնի շենքը, էլ չենք խոսում ինքնաթիռներում գտնվողների կյանքի մասին։ Այդ օրերին համաշխարային լրատվամիջոցների աշխատանքն այնքանով էր արդյունավետ, որ Ալ-Ղաիդային օգնեցին հասնել իր նպատակին, որն էր սարսափ տարածել և ցնցել ազգային անվտանգություն արևմուտքում, հատկապես Միացյալ Նահանգներում։ Սայիդ Ղուտբը կանխատեսել էր սա. Մուսուլմանները մարտադաշտը տեղափոխում են անհավատների երկիր և աշխարհին իշխում են իսլամի վախով։ Ահա թե ինչ սկսեց Շեյխ Աբդել Ռահմանը և ինչ է շարունակում Օսամա բեն Լադենը։ Օսամա բեն Լադենը շատ բան սովորեց եգիպտացիներից, հատկապես Այման ալ-Զաուահիրիից, ով իր աջ ձեռքն է։ Նա օգտվեց եգիպտացիների փորձառությունից։ Շատ նմանություններ կտեսնես եգիպտական ալ-Ջիհադի և Ալ-Ղաիդայի մեթոդների մեջ։ Կատարման այն տեխնիկան, որը կիրառում էր Ալ-Ջիհադը պետությունը գravelու փորձերն անելիս, շատ նման էր Միացյալ Նահանգների դեմ կիրառվող Ալ-Ղաիդայի մեթոդներին։ Եգիպտական Ալ-Ջիհադը միջոցներ ձեռք բերելու համար թալանեց քրիստոնյաներին և զինվորին օգտագործեց նախագահին սպանելու համար։ Ալ-Ղաիդան Միացյալ Նահանգներից գողացավ 4 ինքնաթիռ և օգտագործեց Միացյալ Նահանգների դեմ։ Ինչպես անմեղ քրիստոնյաները Եգիպտոսի քաղաքներում, Նագահ Համադի, Աբոկ Արակաս, Ալ-Մինիա, Դիրուտ, Մալավի, Ասյութ և այլոք էժանագին զոհեր էին իսլամական ահաբեկիչների խաղի համար, այնպես էլ Նյու Յորքի, Վաշինգտոնի ամերիկացիներն էին 4 ինքնաթիռների ուղևորների և անձնակազմի հետ միասին։ Անմեղ մարդկանց Ալլահի անունով սպանելն իսլամի գործելավոչն է ամբողջ աշխարհում։ Այն շարունակվում է Սուդանում, Եգիպտոսում, Նիգերիայում և այլ երկրներում, որտեղ միլիոնավոր քրիստոնյաներ են սպանվում։ 2000 թվականին Ալ-Քոշեշում կատարվածը դրա վառօրինակն է։ Հունվարին հարավային Եգիպտոսի գյուղերից մեկում 21 հոգի, տղամարդ, կանայք և երեխաներ ջահերով այրվեցին գյուղի վրա հարձակման պատճառով։ Նրանց մարմինները կոկորդից ներքև կտրել էին, իսկ ով կարողացել էր դա անել, անշուշտ տեսել էր, թե ինչպես էին բաբախում նրանց ներքին օրգանները։ Մյուսներին այրել էին դեռևս կենդանի վիճակում։
Ոճրագործները նրանց ձերքերն ու ոտքերը իրար հակադիր կողմերից կտրել էին և գյուղ ուղարկել սարսափ տարածելու համար։ Որտեղից են ռազմատենչ մուսուլմանները գաղափարներ հայթայթում իրենց դաժանությունը ցույց տալու համար։ Ղուրանից։ Ալլահի և նրա ավետաբերի դեմ պատերազմողների, երկրի վրա անօրենություն գործողների հատուցումը միայն այն է, որ նրանք պետք է սպանվեն կամ խաչվեն։ Կամ ձերքերն ու ոտքերը խաչաձև կտրվեն, կամ էլ պետք է արտաքսվեն երկրից։ Սուրահ 5:33, հեղինակավոր Ղուրանից։ Թեև անգլերեն այս թարգմանության մեջ խոսքը վերաբերում է դաստակներին և ոտնաթաթերին, արաբերեն տեքստը կարդալով հասկանում եմ, որ խոսքն ամբողջ թևի և ամբողջ ոտքի մասին է, ինչպես արել էին այդ եգիպտացի գյուղացիներին։ Եվ սա տեղի է ունենում 21-րդ դարում։ Իհարկե, Եգիպտոսի պետությունը մեծ ջանքեր է թափել կատարվածը թաքցնելու համար։